Աստորեն ասելա։ Հա, ասելա։ Ու ասելա, որ սիրում ես իրան ու հավատում ա քեզ։ Եթե հանկարծ Ձուշի հետ մի բան պատահի կամ ոստիկանություն ընկնի, լավ իմացիր, ես չեմ կարող ապրել, ես չեմ ապրի։ Մտածում ես էլ ինչ չեն հավատա, խոսքիս չեն հավատա, չեն հավատա, որ ես եմ սպանել Արմինեին, ես կապացուց եմ։ Ես ես անգամ գալու եմ քո հետ, գալու եմ քո համար, ու ես ու դրոն հաստատ էլ միասին չենք լինելու, այդ թեմը փակված է։